Կորոնավիրուսի համավելակի պատճառով իրենց աշխատանքից զրկված մեծաթիվ ամերիկացիներ են բնակության բարձր չվճարելու պատճառով մնում դրսում։ Կալիֆոռնիա նահանգում տներից զանգվածային վտարումները կանխելու համար նահանգի ղեկավարությունը մորատորիում է սկսել այդ գործընթացում։ Դա իրականացվում է հատուկ մի ծրագրով, որը օգնում է վարձակալներին վճարել իրենց տան վարձը։ Վտարումներից պաշտպանվելու ցանցի ներկայացուցիչ Էլենա Փոփի խոսքերով, բոլոր նրանք, ովքեր տուժել են համավարակի հետևանքով, կարող են դիմել այս ծրագրին մասնակցելու համար։ Նա գոհ է, որ նահանգի ղեկավարությունը սկսել է նման ծրագիր, սակայն բողոքում է, որ մեծաթիվ սեփականատերեր փորձում են վտարել ավելի տարեց վարձակալներին, որպեսզի նույն բնակարանը ուրիշներին հատկացնեն ավելի բարձր գներով։ Ստացվում է, որ պետությունը վճարում է տվյալ վարձակալի բնակության վարձը, սակայն տան սեփականատերը բարձրացնում է գինը։ Մորատորիումը շարունակվելու է մինչև սեպտեմբերի վերջ։ Այս պայքարի մեջ մտած ակտիվիստները ասում են, սակայն, որ եթե այն ավելի չէր կրձկվի, հազարավոր մարդիկ Կալիֆոռնիայում կմնան դրսում։ Անշարժ գույքի սեփականատերերը դեմ են մորատորիումի երկարաձգմանը և նշում են բացված նոր 100,000 աշխատատեղերի մասին։ Ժամանակն է, որ աշխատանքը կորցրած անձին կսկսեն աշխատել, ասում են նրանք։ Այժմ նահանգային իշխանությունները շարունակում են բաշխել այն 7 միլիարդ դոլար գումարը, որը հատկացվել է աշխատանքը կորցրած անձանց տան վարձը մուծելու համար, թե ինչ կլինի, երբ գա հոկտեմբերը, դեռևս պարզ չէ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։